Երևանը մենք ենք Երևան անկեղծ սիրելը Չգրված օրենք է Երևան Մենք ենք Երևանը, կհանդիպենք ամեն շաբաթ Երևանը մենք ենք Երևանը, այսօր զրուցելու եմ Մարինա Պողոսյանի հետ Երևանի մասին, հին ու նոր Գեղեցիկ էր մեր երազները, իսկ գեղեցիկը միշտ չէ որ առողջ է, միշտեր առողջը միշտ գեղեցիկ է Երևանի շուրջ ենք այսօր զրուցելու, ինչ է ձեզ համար քաղաքը, որտեղ որ մենք ապրում ենք Երևանը ինձ համար քաղաք չի, Երևանը ինձ համար հոգեվիճակ է Արտուր Եղել են ժամանակներ, որ Երևանում չեմ բնակվել, դուրս եմ եղել, բայց ես ծնվել եմ Երևանում Մայրս եւ տատիկս էլ են ծնվել Երևանում։ Կարելի է ասել հին երևանցի։ Հին երևանցի, հա, իհարկե շատ կենտրոն չի, որովհետեւ իմ տատիկը եւ տատիկս, մամայիս տատիկը եւ պապիկը եղել են արաբկիրի հիմնադիրները։ Մազապուրց բրծած պապիկս երկրորդ անգամ, երբ որ իր ընտանիքը 15 թվականին կոտորել են, ինքը եղել է դուրսն ա եղել եւ գնացել տեսել է իր 5 զավակներին կոտորել են։ Եվ ամուսնացել է մամայիս տատիկի հետ, որին շատ լավ հիշում եմ, եւ իրենք եկել են հիմնադրել են արաբկիրը։ Իսկ մամայիս հորական կողմը եղել է Երևանից։ Այսինքն ինձ համար Երևանը իրականում հոգեվիճակ է, ու ես միշտ Երևանը երևի իմ փոքր ժամանակվա հիշողությունները դա արաբկիրներ Սեփական տները իմ տատիկի տուն եղել է հենց արաբկիրի թաղապետարանի տեղը մի պատը մնացել է իդեպ մինչև այսօր մինչև հիմա պահպանվել են կողքը կան մի քանի տուն բայց մեր տնից մի պատ է պահպանվել եւ իմ համար գիտես ինչա Արտուր Երևանի փորես փոքր էի ու տեսնում եմ որ իրանք երեկոները այն ժամանակ մարդիկ ավելի բարի էին մի ձևի այդքան հոգսաշատ չէին երևի կամ մենք էինք փոքր ու երեկոները երբ որ իրանք նստում էին բակում խոսում էին եւ ընդհանուր էին ապրում եւ ուրախություններ ընդհանուր եւ տխրությունը դա քաղաքային մշակույթ եւ ես միշտ մտածում եմ որ ես էլ մեծանամ մենք էլ ենք տենց ապրելու բայց մինչեւ մենք մեծացանք փաստացի հարևանները սկսեցին իրար չճանաչել հետո ձևավորվել էր քաղաքի մշակույթ որոշակի քաղաքի մշակույթ կային թաղեր Երևանում ամեն ոնց որ ամեն մի փոքր տեղը կար թաղ ու ես ուզում եմ որ ինձ թվում է հին երևանցիք ինչ ճիշտ կհասկանան որ կային թաղի տղաներ ու եթե հանգարց թաղի աղջկան մի բան ասում էին, ասենք մենք որ դպրոցից տուն էին գնում ու դպրոցից ինչ որ մեկը փորձում էր ճանապարհել, աշխատում ենք որ հանգարց թաղ չմտնեն, որտեվ թաղի տղաները մի ձևի խանդոտ եւ պատվի հարցեր։ Ես ապրել եմ Բաղրամյան փողոցի վրա, բայց սովորել եմ Ալավերդյան 114 դպրոցում, այսինքն եթե Թուման այնտեղից գալիս էի դեպի մեր տուն, միշտ աշխատում ենք ու ոչ մենակ ես։ Բացի դրանից մենք ապրել ենք Այդ շենքում որտեղ որ մենք բնակվել ենք այնքան հետաքրքիր էր ամառային ճամբարները, այդ բիսեդկա կոչվածում հետո երբ որ շենքի մեծերը այնտեղ նստում էին, խոսում էին, նարդի էին խաղում կամ չգիտեմ իրար հետ շփվում էին Տարբերությունը մանկության Երևանի եւ հիմիկվա Երևանի որովհետեւ գիտես նախ ուզում եմ մի բան ես սիրում եմ ամբողջ հայ ժողովրդին երբեք չեմ սիրել երբ որ տարանջատել են հա Ղարաբաղցի, Երևանցի, Գյումրեցի, Վանաձորցի բայց այսօր մեր խոսակցությունը մի փոքր այլ ֆորմատով է որտեվ սա է իմ բնորանը սա է իմ տունը ոնց որ մարդիկ տարբեր տներում են ապրում եւ բոլորի տները հարգում ես բայց քո տունը քեզ համար ավելի հարազատ է ինձ համար Երևանը իրականում հոգեվիճակ է իմ համար Երևանի թաղերն են հարազատ իմ համար Երևանի ծառերն են հարազատ ես կինոնայիրի չհասած, որտեղ որ առաջ սկվազնիչոկներ, հա, եւ բաններ, արվեստի աշխատողների տուններ, հա, ադրի այդտեղ կար, այդտեղ միջև հիմա մի հատ ծառ կա, որ ամեն գարուն ինքը սենց վարդագույն ծաղկում է։ Այսինքն այդ ծառը որ եղել է առաջել է եղել։ Հա, այդ ծառը միշտ եղել է, այն ժամանակ ծառերին շատ ավելի խնամքով էին մարդիկ վերաբերվում։ Ես այդ էզում հիշեի, որ այդ բակում որտեղ իմ մանկությունն անցել, գարնանը բոլորը իջնում էին, ծառ էին տնկում, ծաղիկ էին տնկում, ջրում էին։ Օրինակ հիմա իմ համար այդ ծառը շաբաթօրյակները բակում, այդ ծառը ինձ համար այնքան
հարազատ է։ Իմ համար Պոնչիկանոցի մոտ 2 ծառ կա, այդ ծառերն էլ է հարազատ։ Երբ որ մենք արդեն ավելի երիտասարդ էինք, մարդիկ իրար հետ խոսում էին այդ 2 ծառի արանքով մեքենայով կարան անցնեն, թե չէ։ Սրճարաններ կային, որոնք ավելի հարազատ էին։ Ուրեմն այն ժամանակ Ռիփսիկի մոտ օրինակ։ դե կազիրոկը, Ռիփսիկի կազիրոկը այն ժամանակ Ռիփսիկի մոտ չէր։ Կազիրոկներ, որտեղ անցնելուց կարողա տեսնել մարդիկ, որ հպարտ էիր զգում։ Հիշում եմ Աբովյան փողոցի վրա Երևան հյուրանոցի դիմացի այդ շատ սիրուն կանաչներով պատված սրճարանը։ Հիշում եմ Սախարովի հրապարակի, հա, Ազիզբեկովի հրապարակի վերնատուն էր, գինետուն կար այնտեղ, այդտեղ դե մարդիկ հավաքվում էին, խմում էին, բան, այդտեղով մենակ մենք կողքով էինք անցնում, բայց այդտեղ շատ հետաքրքիր մարդիկ էին դուրս գալիս։ Ամեն դեպքում իմ համար Երևանը իրականում, ես հիշում եմ Սայեթնովայի վրա Գիլասի ծառերը, քանի որ ես Ալավերդյանի վրա եմ սովորել, ինձ համար այդ Սայեթնովա փողոցը, որ մենք ոտքով գնում էինք, այդ Գիլասի ծառերը ու հիշում եմ բոլորի շատ հոգատար վերաբերմունքը Երևան քաղաքին։ Իրականում Երևան էր առանց մուրացիկների, առանց փողոցում կանգնող աղջիկների նման բան չի եղել, առանց հարբեցողների։ Այսինքն ինքը իրականում երևի ստերիլ քաղաք էր ինձ համար։ Երևանցին Երևանցուն ճանաչում էր 100%-ով, որովհետև քաղաքը փոքր էր եւ այդքան մեծ ներհոսք չկար, հա, դրսից, եւ Երևանցին Երևանցուն էր ճանաչում, ելի եմ ասում, եթե մի թաղում Աստված չանի մեկին վիրավորում էին կամ ինչ-որ մի բան էր լինում, անպայման այդ թաղի ավելի մեծերի միջոցով այդ հարցերը լուծվում էր, չէր հասնում դանակահարության, գողության, մարդիկ իրանց տանդրները շատ հաճախ չէին փակում կամ նոր տարին իրար հետ էին նշում հարևաններով կամ չգիտեմ, եթե դժբախտություն էր լինում, ասենք բնականաբար այդ ամբողջ թաղը այդ դժբախտության ժամանակ երաժշտություն չէր միացնում, ինչը մենք հիմա տեսանք, որ ընդհանրապես մեր մոտ ազգային դժբախտություն էր, բայց տեսնում ենք մեքենաների մեջ երաժշտություն, հրապարակում համերգներ, հրավառություններ, այսինքն այդ հարգանքը կար եւ կար հարգանք մեծերի նկատմամբ իրականում տարիքով մեծերի։ Չգիտեմ, ինձ համար Երևանը որոշակի մշակույթ էր։ Բացի դրանից չկար Նարեկ Սարգսյանը ու չկար աղավաղված, այն որ տենց վերմակներ, թուրքի վերմակներ ա լինում է, կտորներով սենց կարած, առանց ճարտարապետական որևէ լուծման, օրինակ Հանրապետության հրապարակի այդ մեջտեղի հատված, այդ գորգը, որը անհասկանալի գորգը եւ անհասկանալի ինչի գորգը եղավ նրա տակ, որտեղ կար քաղաք ներքևը եւ հետաքրքիր բաներ։ Բացի դրանից չկային այս վերնահարկերը, այս որ ով կտուրների վրա մի հատ նոր տգեղ քաղաք սարքեցին, որը ինձ շատ հիշեցնում է երևի 90-ականներից առաջվա Աղդամ քաղաքը, այսինքն այդ ձգտումը դեպի այդ մշակույթ, փողոցային այդ առևտուրը չկար։ Իրականում եմ ասում, մարդիկ շատ ավելի հոգատար են։ Փակ շուկայի այդ օխի այդ հատվածը, որտեղ դանակ մկրած սրող պապիկին ես հիշում եմ։ Արտուր, բայց փակ շուկան ինքը արվեստի գործ էր։ Ինքը սիթի չէր, էլ ինքը արվեստի գործ էր։ Գիտես, դա էլ էր մշակույթ։ Դա էլ էր մշակույթ, որ առավոտյան շուտ մարդիկ գնում էին այդ ելակ առնելու, փակ շուկայի այդ ճոխությունն ու հարստությունը, այդ գեղեցիկ, այդ մրգերի դասավորվածությունը, իրականում, գիտես, կարող է այդ ժամանակ կար ինչ-որ արգելքներ, չգիտեմ, ինչ-որ մարդիկ ասում են, բայց Երևանը իրա ուրույն, այն ժամանակ այդքան ինֆորմացիա չունեինք, բայց կարող է միտեղ հավաքվեինք, որ Յուրահիփի կամ, չգիտեմ, Led Zeppelin-ի մի հատ դիսկ լսեինք, կամ գումար հավաքեինք, որ այդ դիսկը առնեինք, մշակույթ էլ կար։ Թաղ մշակույթ կար։ Ինձ համար երրորդ մասն էլ է հոգեհարազատ, որտեղ ես այնտեղ աշխատել եմ հետո։ Ամեն թաղ ուներ իր բնորոշ իր մշակույթը ուներ։ Իր մշակույթը ուներ, ասենք կինո հայրենիքը միշտ Հնդկաստանի հետ էին նույնականացնում, որովհետև հնդկական կինոներ էին շատ։ Նույնիսկ մարդկանց մոտ կար բնավորություն, հա, կարծես։ Հա։ Այդ գիտես իրականում շատ հետաքրքիր էր։ Իմ համար տրամվի պարկն էր Երևան, տրամվի պարկ կոչվածը։ Իսկ Հրազդանի կիրճը Իմ համար Հրազդանի կիրճը, ուրեմն երևի հին երևանցիները կհասկանան ու մինչև այսօր այդ մնացել, չռիկի տակ ու այն 5 կոպեկանոց բասեինը ջուրը լողանալու
Ես 5 ժամանակն եմ հիշում, չգիտեմ դրանից առաջ ինչ ա եղել, ու չռիկի տակը հիմա դա մեր Երևանյան մշակույթի մի պուճուր անաղարտ մնացած մասն է եւ անցյալ տարի այդ կոവിഡ്ի ժամանակ ես ամեն օր իջնում եմ այնտեղ ասենք պարապելու, երբ որ մարզասրահները փակ էին, ու իմ համար այնքան ինքը իրականում մնացել անեց ոնց որ տարիներ առաջ էր, այսինքն այդ մի մասը տենց ստերիլ ու անաղարտ, այդ չռիկի տակ այդ նաբերեժներին իրա վատ տրինաժորներով միգուցե որ բայց դա էլ է մշակույթ, մարդիկ այնտեղ իրար շփվում են, մարդիկ իրար հասկանում են, մարդիկ Facebook-ի մեջ չեն ապրում, մարդիկ իրանց տունը մտնելուց իրանց դուռը չեն փակում, տանը մաքրություն անում, բայց մնացածը իրանցը չի։ Գիտես ամենակարևորը, երբ որ քաղաքի նկատմամբ կա սեփականատիրոջ եւ տիրոջ զգացողություն, երբ որ դու զգում ես, որ դու այդ քաղաքի տերն ես, Նաև սրտացավություն։ եւ այդ քաղաքի մասնիկն ես։ Եվ օգտվեմ առիթից հիմա ասեմ, որ երևի թե այս բոլոր զգացումներն է եւ այս 30 տարվա ապականված Երևանը, ապականված, բացարձակապես ապականված Երևանը, որ առիթ հանդիսացավ նոր ծրագրին, որը մենք փորձում ենք սկսել քաղաքապետարանի մոնիտորինգ, որովհետև ես ինքս էլ քաղաքապետարանից ոչ միայն այսօրվա, այլ ամբողջ պատմության ընթացքում շատ դժգոհ եմ եղել ես իրականում, որովհետև քաղաքը ծվեն արվել, աղջատվել է, այսինքն չկա քաղաքի դեմք, օրինակ հիմա նայ, մենք ասում ենք մեր Երևանը քանի հազար տարվա քաղաք է, Էրեբունի Երևանը ենք մի ժամանակ նշում, եթե ես հայ չլինեի, տուրիստ լինեի, ու գայի Հայաստան ինձ ասեն, գիտես Երևանը քանի տարեկան է, քանի հազար տարեկան է, ես չէի հավատա, որտեվ կասեի ինձ մի հատ շենք ցույց տվեք, գոնե 100 տարվա, բայց քանդեցին, չէ, այդ աֆրիկյանները քանդեցին, այսինքն ինչ որ եղել է, այդ բոլորը քանդվեց, եւ քանդվեց սարքելու քարերի աշխարհ հյուսիսային պողոտա, որ ինձ թողներեն հյուսիսային պողոտայի ապրողները, ես այդտեղ հոգի չեմ տեսնում։ Բայց առաջ այդ շենքերը, որոնք կային, ու մենք տեսնում էինք, որ կավաշեն ինչ որ խարխլված տներ էին, այդ հնարավոր էր պահպանել եւ գոնե կարճլիկ լինեին շենքերը։ Արթուր, գիտես ինչ կա, նախ Երևանը ինքը Հայաստան ամբողջ սեյսմիկ գոտում է գտնվում։ Ես չեմ կարծում, որ այս քարերի աշխարհը, որ սարքեցին, ընդհանրապես գումար աշխատելու համար, որտեվ ամենաեկամտաբեր գործը հա դա շինարարությունն է հետագայում այդ բնակարանները վաճառելը, նամանավանդ այդ տարածքներում Արամի փողոց, Բյուզանդ այդ փողոցները, երբ որ դա ուրիշների արտասուքի եւ արյունի վրա կառուցվեցին այդ տները, ես չեմ սիրում այդ մասը, իմ մոտ ինչ որ չգիտեմ, իսկ այդ ինչ որ դու ասում ես Երևանի դեմքը, Թիֆլիս վստահ եմ եղել ես, ասենք Թիֆլիսում կենտրոնում պահպանվել է Թիֆլիսի դեմքը, կոլորիտը մնացել է, մեր քաղաքի կոլորիտը 30 տարվա մեջ իրանք գողացան տարան, նույնիսկ Սայեթնովա անցնում ես, մեկ է տեսնում ես Սայեթնովայի ձախի վրայի հին շենքը, մեկ է տեսնում ես վրան մի հատ ինչ որ պարզ չի, անհասկանալի մի հատ բուդկա, որտեղ մարդիկ ապրում են, ու ես միշտ զարմացել եմ քաղաքը, որը պետք է ունենար միասնական լուծում ու ճարտարապետ, չէ, քաղաքը պետք է համահունչ լինի, իր բոլոր կառույցները գոնե իրար հետ պետք է խոսան, դրա համար քաղաք ունենում է ճարտարապետ, քաղաքը չի ունենում կոմերսանտ, որը ամեն հարմար առիթով մի թուղթ ստորագրում է քաղաքի մի մասը ապականում, եւ սա գիտես ինչից է, որովհետեւ գաղտնիք չի, որ վերջի 30 տարվա մեջ մեր երկիրը ղեկավարեցին մարդիկ, որոնք Երևանի նկատմամբ սիրո ոգու այդ զգացողությունը չունեն, եւ Երևան իրանց համար հյուրանոցի պես մի բան էր։ Մարդ միշտ իր տան ավելի ուշադիր է, քան թե հյուրանոցում, որտեղ որ ինքը ժամանակավոր է ապրում։ Այսինքն իրանց համար տենց ռուսերեն լավ խոսք կա, վրիմյանկա, տենց սպառողական վերաբերմունք է ժամանակավոր կացարանի նկատմամբ, հասկանում ես, բայց հին Երևանցին երբեք իրան թույլ չի տա նման վերաբերմունք, որտեվ իր համար Երևանի ծառը, քարը, գետնին գցած ծխախոտը, ասենք ես երբեք չեմ հիշում այդ ծխախոտները։ Ես հիշում եմ, որ Երևանը ամեն առավոտ ջրցանները լվանում էին։ Ջրցանը իմիջայլոց այս նոր սերունդի մոտ երևի գիտեն մենակ էլեկտրիկ Երևանը քշելու միջոց է, բայց ջրցանը հա ակցիա ցրելու միջոց է։
Բայց ջրցաններով երբ որ առավոտները լվանում էին, Երևանի այդ առավոտները իրականում շատ Արձաններն էին լվանում կաշափատորյակ։ Չեն գողանում արձանները։ Ինձ համար Կարաբալայի արձանը, Կժովա տղայի արձանը, որ չկա, չէ՞ ոնց որ ինքը։ Ահա։ Հիմա մենք սկսել ենք նոր նախագիծ, կուզենայի նպատակի մասին խոսել, որովհետև մենք արդեն Անդրանիկ հաղորդումը Հա, ես ուզում եմ մեր հետևորդները, նախ շնորհակալ եմ հետևորդներին, որտեղ Անդրանիկ հաղորդումը մենք նոր բացեցինք էջը եւ ասենք մոտ 6000 դիտում ինձ համար շատ հետաքրքիր էր։ 8-ա, հա, իրականում ինքը ինձ համար շատ գովելի է։ Մենք չենք կարող միշտ նեգատիվի մեջ ապրել։ Եվ մենք չենք կարող միշտ բողոքի մեջ ապրել։ Մենք բոլորս բողոքում ենք Երևանում, վերնահարկներից, կեղտից, նրանից որ ինքը կանաչապատված չի, նրանով որ չգիտեմ լիֆտը չկա, այս համանքում էս չկա, այն չկա։ Բայց այդ բողոքը ընդհանրապես վերածվում է բամբասանքի Արտուր եւ տեղ չի հասնում։ Այսինքն ես միշտ կողմ եմ կոնստրուկտիվ բողոքին, որը ունի նպատակ։ Ոչ թե ուղղակի այդ բողոքելու, ես հնարապես ուզում եմ այդ բողոքի նոտան մենք վերացնենք։ Եթե ինչ որ մի բանից դժգոհենք, մենք դրա լուծման ձևը գտնենք։ Առաջ քաշենք բովանդակային դաշտ գուցե։ Դրա համար մենք այս ծրագիրը սկսել ենք եւ ինքը մոտավորապես մենք պլանավորում ենք 1 տարի։ Եվ ինչ ենք մենք ուզում անենք այս ծրագրի ընթացքում, նախ ասեցի, քաղաքապետարանի գործառույթները մենք մշտադիտարկում ենք անելու, թե ինչ է կատարվում քաղաքապետարանում, որտեղ ըստ էության Հայաստանը դա Երևանն է։ Ինձ համար դա Երևանն է, Երևանն է, էլի մեր Հայաստանը։ Եվ բացի նրանից, որ բնականաբար քննադատաբար ենք մոտիկանալու քաղաքապետարանի աշխատանքներին, դա կլինի գնումները, դա կլինի տենդերները շահած, դա կլինի այն ինչ որ իրենք ավականիում որոշում են առաջնահերթությունները, բայց ի վերջո ավականին չի միայն Երևանը եւ ավականին չպետք է ձևական բնույթ կրի, այսինքն Երևանի ամեն մի բնակիչ, տաքսիստ, կոշկակար, ակադեմիկ, դասախոս, որոնց մենք բնականաբար հյուր կանչելու ենք, ամեն մեկը պետք է ունենա իրավունք եւ պարտականություն Երևանում։ Պարտականությունը պետք է լինել քաղաքը մաքուր պահելը, պահպանելը, սիրել, փաղաքշել ես քաղաքը, մեր քաղաքը սիրելը, իսկ իրավունքը պետք է լինի այդ նույն քաղաքապետարանից պահանջել այն, ինչ որ իր համայնքի համար պետք է, այսինքն հիմա ենթադրենք ես կենտրոնի բնակիչ եմ, ես չգիտեմ թե Նորքում ինչ խնդիր կա կամ Դավթաշենում, այսինքն մենք հարցումներ ենք անցկացնելու Երևան քաղաքի մարդկանց մեջ մոտ պլանավորում ենք 1200 քաղաքացու հարցնել, ելնելով ամեն շրջանից, հա 100 հոգու գոնե, եւ կոչ եմ անում, որպիսի մարդիկ իմանան դրա մասին, մենք պարբերաբար կնշենք, թե որ շաբաթ կամ որ ամիս, որ շրջանում ենք լինելու։ Ես կուզենամ, որ մարդիկ եւ իրենց գոհությունը, գոհունակությունը եւ դժգոհությունը, թե քաղաքապետարանը ինչ պետք է անի, Երևան քաղաքի համար եւ առաջ քաշեն ասենք այստեղ չկա կանաչապատում կամ այս տարի մեր համար առաջնահերթա ոչ թե տոնածառը, այլ չգիտեմ ինչը, ենթադրենք, ես ուղղակի օրինակ եմ բերում, կամ առաջնահերթա ոչ թե ասենք այս երթուղային տաքսին, այլ չգիտեմ ինչը, կամ առաջնահերթը խաղահրապարակ, դու հասկանում ես, որ մենք հիմա Երևանում խաղահրապարակները մնացել են միայն հին բակերում, մնացած բակերը չունեն, կամ ասենք կենթանիների համար որոշակի տեղեր ստեղծել, որպեսզի Երևանը չախտոտվի, ես էլ շուն ունեմ, չգիտեմ որտեղ ասենք այդ շանը մանտամ եւ որտեղ թող տուգանքներ մտցնեն կեղտոտելու համար, որպեսզի մարդկանց մեջ այդ մշակույթն էլ մտնի, որպեսզի հավաքեն։ Բայց երբ որ մարդը տեսնում է, նույնիսկ ասենք Դեմիրճան փողոցում ամայի ծաղիկ տարածք, բնականաբար շունը այդտեղ էլ է մտնում, բայց եթե ինքը խնամված լինի, ինքը չի մտնի։ Մենք կարծում եմ այդ հարցերի միջոցով մենք այս վերջերս շատ ենք բողոքել, որ Երևանում պատե-անպատե ծառեր են հատում։ Իսկ այն բակերում, որտեղ արդեն հին ծառեր կան, մենք դրա հետ ինքներս ենք հարաբերվել, երբ որ մենք շուրջ 1 տարի խնդրում ենք, որ կենտրոնի թաղապետարանը մի 3 տարի առաջ այդ ծառը հատի, որտեղ կողքի ծառը արդեն վայր էր ընկել մեքենայի վրա եւ կարող էին մարդկային զոհեր լինել։ Եվ իրանք ընդհանրապես տեղից չէին շարժվում, բայց կարող են կտրել միտեղ ծառեր, որտեղ այդ ծառը ընդհանրապես առողջացման խնդիր ունի։ Իմ երազանքն է քաղաքում տեսնել ծառերը, որոնց վրա լինեն այդ
բիրկա, չգիտեմ հայերեն ոնց է, հա, այդ բաների պես, դրոշմների պես, օրինակ ես տեսել եմ, հա, Եվրոպայում եմ տեսել, այլ քաղաքներում եմ տեսել, որտեղ այդ, ասենք, մետաղից բանա ծառի վրա կապցրած, դա արդեն մարդու մոտ զգացում է ստեղծելու, որ այս ծառը պահպանվում է, որ այդ ծառը սիրեն։ Այսինքն սա է լինելու մեր հիմնական։ Բացի դրանից շատ եմ ուզում, որ մենք կարողանանք հին երևանցիներին, որոնք քիչ են մնացել, իցավսին ձեզ 30 տարվա մեջ շատերը արտագաղթեցին, շատերը քաղաքից գնացին, թեկուզ շրջաններ կամ ծայրամասեր, որովհետև, բայց այդ հին երևանցին որոշակի հոտու համ ունի, որոշակի խոսելու ձև ունի, էդ էլ կա ժարգոն, դրա համար եմ ասում, թող ոչ գյումրեցիք, ոչ վանաձորցիք, որևէ մեկիզնից չնեղանայց, բոլորին շատ սիրում եմ, ասենք ոնց որ եւ վանաձորն եմ սիրում, կամ Վանաձորին նվիրված երգերը, կամ ասենք, չգիտեմ, Գյումրի ամեն ինչը, բայց սա էլ մեր քաղաքն է։ Սա այն քաղաքն է, ուր նայում են մեր բոլոր շրջանները։ Այսինքն Երևանը ինքը պետք է իրականում այնքան օրինակելի լինի, որ այստեղ հա եւ լինի սիրո մթնոլորտ։ Հիմա մեր այս մշտադիտարկման ծրագիրը, ել եմ ասում, ինքը բոբո ծրագիր չի, բայց թող որևէ մեկը հանգարց չթուլանա էլ, որովհետև գիտեք, ես սիրում եմ քրքրել ու գտնել եւ իրականում եմ ասում, մենք պետքա փորձենք, որ այս ծրագրով կարողանանք եւ համախմբել երևանցիներին եւ երևանցիների ցանկությունները Երևանի զարգացման համար, որտեղ Երևանի զարգացումը պետքա մենք որոշենք, թե մեր քաղաքը ոնց պետքա զարգանա։ Եթե մենք դրան մասնակից լինենք, եթե բոլորս ներգրավենք, լծվենք Երևանի զարգացման process-ին եւ քաղաքացիների հետ քննարկվի ի վերջո Երևանը։ Երևանի զարգացումը քննարկվի քաղաքացիների հետ, ինչպես պետքա զարգանա Երևանը, ինչ ուղղությամբ։ Գիտես Արտուր, մենք գնալու ենք մեր քաղաքը մնալու է։ Ես վստահ եմ, որ Երևանը դժբախտ ու դժգույն չի, ու որևէ մեկ եւ չի դառնա, եւ մենք պետքա մեր վարդագույն Երևանը պահենք։ Եվ մեր էջի էմբլեման, մենք ենք Երևանը, ինքը վարդագույնը, եւ այդ վարդագույնը միշտ ասում են город розовый город или город из розового туфа, այս վարդագույն տուֆի։ Մնաց այդ գույնը։ Ձեր ժամանակ էլ կար այդ պոնչիկ ուտող երևանցի հասկացությունը։ Գիտես, այնքան հետաքրքիր էր, որ հայրս երկար ժամանակ լուսահոգի հայրս երկար ժամանակ չէր եղել Երևանում, ու հետո երբ որ ինքը եկավ Երևան, մենք իրար ասում էի ուր ես էլի պապուսում գնաց, ասեց պոնչիկանոց, որովհետև այդ պոնչիկանոցը իր ուսանողական տարիների համար շատ կարևոր էր։ Մեր ուսանողական տարիներն էլ էր պոնչիկանոցը կարևոր։ Ես հիշում եմ տրամվի պարկի դիմաց պերաշկի տեղ կար, այն որ սենց կլոր բարձր սեղաններ կային, աղոբի բար են ափսեների մեջ, մարդիկ առնում էին այդ պերաշկիները ուտում այդ համու հոտը կար եւ հիմա չգիտեմ հիմիկվա երիտասարդը ինչքանով է ասոցացվում, հա, Երևանցու հետ։ Գիտես ինչ, ես ասեմ քեզ շատ դժվարությամբ, որովհետև ամեն թաղուներ իր դպրոցները ու ես հիշում եմ, ես գնացել էի, ինձ տարել էին Ալավերդյանի վրա դպրոց, որտեղ հայրս համալսարանում էր դասավանդում, որ մոտ լինի տանել բերելու խնդիրը, բայց ես արդեն օտար էի այնտեղ, որտեղ ես Բաղրամյանի վրա էի ապրում, կար Կամոյի դպրոց, կար 71 դպրոց, այսինքն ինչի պետք է, մտածում են ինչի պետք է, այս գնան բոլորը այնտեղ էին ապրում, այդ թաղի զգացողությունը, այդ սեփականության, սեփականատիրոջ զգացումը չկա հիմա։ Իսկ կենտրոնի եւ ծայրամասում ապրող երիտասարդների շփումը, գիտես ինչն էր հետաքրքիր, միշտ երրորդ մաս ասվածը չեմ ես երրորդ մասիկին շատ եմ սիրում ու ինքը հիմա Երևանի օրանն է, որտեվ այս մեր բոլոր տրադիցիաները գոնե այնտեղ է մնացել։ Այստեղ հիմա շատ մոդեռն են մնացած է, էլ ավանդապաշտ չեն, բայց երրորդ մաս ասվածը այն ժամանակ միշտ ասում էին ռաբիս, այն առումով, որ այնտեղ տենց ավելի ավանդապաշտ էին, այնտեղ թասիբի զգացողություն, արժանապատվության ավելի զարգացած ա եղել։
Ամեն դեպքում մենք ենք Երևանը եւ հուսանք, որ այս նախագիծը, որ իրականացնում ենք, ինքը ավելի նպաստավոր կլինի Երևանցու համար։ Հա, եւ ես մի բան եմ ուզում խնդրեմ հիմա մեր հետևորդներից, հուսամարտիկ կնային, բոլոր ցանկությունները քաղաքի վերաբերյալ, դժգոհությունները, ցանկացած պահի ուղիղ եթեր, ուղիղ միկրոֆոն կամ առանց ուղիղ միկրոֆոնի գրավոր, այսինքն իրականում սա ձևական պրոյեկտ չի։ Մենք ուզում ենք, որ այդ ամբողջը մենք ամբողջացնենք ի նպաստ մեր քաղաքի, մեր Երևանին։ Մենք հարցումները արդեն սկսել ենք եւ ես կուզենայի նաեւ հորդորեինք մեր հեռուստադիտողին, որ նաեւ փողոցում հարցու պատասխանը լիներ ավելի մտերմիկ եւ գիտես եւ անկեղծ։ Այո, այն ինչ որ կա այն խնդիրները, որոնք կան, բարձրաձայնել եւ փորձել տեր կանգնել, հա։ Արտուր ջան, միջև խնդիրը չբարձրաձայնվի, ինքը լուծում չի ստանա։ Որտեղ նստել տանը եւ գրել միայն այդ բողոքները։ Բամբասել կամ բողոքել կամ փնովել այս քաղաքապետը վատա, փոխեք։ Այո։ Եվ վերջում մի հարց, եթե դուք լինեիք քաղաքապետ, ինչ կանեիք Երևանի համար։ Կներես հազում եմ, ասեմ Ես ծաղիկներ շատ եմ սիրում եւ իմ երազանքներ, ես հիմա երևի այն ինչ որ ասեմ, շատ մարդիկ կմբոստանան, կքանդեի շատ կաֆեներ, օղակաձև այգում եւ կտնկեի ծառեր։ Օպերայի հրապարակը կազատեի այդ սրճարաններից եւ կլներ այն Երևանը, որը սաղարթախիտ էր։ Նորքի այս մասը, որ տեսնում ենք մենք, հա, որտեղ որ հերոստա ստուդիան աշտարակն է, բնականաբար 90-ական թվերին կտրեցին, որովհետև ցուրտ մուրտ տարիներին դա էր միակ ապրուստի միջոցը, բայց լավ կլներ, որ նորից վերադառնար ծառերով լիքը Երևանը, իրականում ես շատ ծառեր կտնկեի։ Կարծում եմ ծառերը առել էին, բայց այդպես է չտեսանք, թե որտեղ սկսեցին։ Այդ ծառերը կարծում եմ մի մասը հանգրվանեց տարբեր մասնավոր տներում։ Տոնածառները, ծառերը, արծաթափայլ տոնածառները, այո, եւ ծաղիկները։ Ես գիտեմ ընկերություններ, որ տենդերներ են շահել ծաղիկներ տնկելու, բայց քաղաքում ծաղիկ չկա։ Այո։ Եվ ես եթե լինեի քաղաքապետը, բացի ծառերից, ես կաշխատեի շատ շրջել քաղաքում, շատ հասանելի լինել ամեն երևանցու համար, շատ հարցեր տալ տաքսի վարորդներին, եւ այդ բակերում կոշկակարներին, բակերում եղած մարդկանց, որտեղ այդ կալարիտը մնացել է այդտեղ եւ իրանք են։ Հասկանում ես, Երևանը այդ բարձրահարկերը չի, այդ էլիտար շենքերը չի, որտեղ մարդիկ իրար նույնիսկ չեն բարևում։ Եվ մարդիկ կարող առանց վերելակի ապրեն, բայց այդ հայկական մշակույթի մի մաս այդ բիսեդկան, որ Բաքում կա, ու մարդիկ իրար մերձենում են, մենք այդ ամեն ինչը չունենք։ Ես չեմ ուզենա մենակ նստարաններ լինի։ Եթե ես լինեի քաղաքապետը, ես կաշխատեի, որ Երևանում շատ ավելի ջերմ ու երևանցու մթնոլորտ լիներ, ու մենք իրար ուղղակի շատ սիրեինք ու հասկանայինք, որ մենք պետքա պահենք ու պահպանենք մեր քաղաքը։ Քաղաքային իշխանությունները շատ մտերմիկ հարաբերության մեջ լինեն։ Իրանք պետքա շատ հասանելի լինեն։ Ես շատ անգամներ ա եղել, որ փորձել եմ տարբեր հարցերով քաղաքապետարան, այդ մեկ պատուհան բան դա չի։ Դա անջրպետներ է ստեղծում մարդկանց եւ քաղաքապետի մեջ։ Ի վերջո քաղաքապետը մեր ընտրածն է, ինքը մեր համար պետք է անընդմեջ հասանելի լինի։ Ինքը պետք չի, որ բյուրոկրատական ապարատ իրան ուտի։ Ինքը պետք է քաղաքի ժողովրդի հետ լինի, ոչ թե իր կաբինետում նստած։ Կաբինետի աշխատանքը կանի աշխատակազմը, քաղաքապետը պետք է անընդմեջ ժողովրդի հետ լինի ամենասերտ կոնտակտի մեջ։ Մի խոսքով ժողովուրդ, փորձում ենք նոր ծրագիրը իրականացնել, բոլորից ուղղակի խնդրում եմ Արտուր, որ անընդհատ ասենք, որպեսզի սատարեն, օգնեն ու միահամուռ ուժերով կարողանանք ունենալ մեր սրտի երազած Երևանը, մեր սրտի երազած քաղաքապետը եւ քաղաքապետարանը, որոնք լինեն մեզ համար անընդմեջ հասանելի եւ հասկանան, որ իրանք ժողովրդին ծառայելու համար են։ Շնորհակալ եմ մտերմությունների համար։ Մենք ենք Երևանը։